Բարև բոլորին, այսօր մեր հյուրը Գալուսն է Նանյան, լրագրող Երևանում, որ այժմ ապրում է Բոստոնում եւ համաձայնեց այսօր իր փորձով կիսվել, պատմել թե ինչպիսին է կյանքը Բոստոնում, որովհետեւ Բոստոնը շատ առանձնահատուկ քաղաք է ԱՄՆ-ում, իրեն անվանում են Ամերիկայի Եվրոպա, շատ գեղեցիկ, շատ պատմական, շատ հետաքրքիր ու սիրուն քաղաք է, որտեղ կա լավ հայկական համայնք։ Գալուստ այսօր կպատմի մեզ Բոստոնի մասին, հայկական համայնքի մասին, ինչ հնարավորություններ կան եւ կկիսվի իր փորձով, թե ինչպես է ԱՄՆ եկել, ինչ դժվարությունների է հանդիպել, ինչպես է հաղթահարել եւ ինչպես է իրեն այստեղ ընդհանրապես զգում։ Գալուս ջան, շատ շնորհակալ եմ, որ այսօր համաձայնեցիր մեր հետ զրուցել ու պատմել քո փորձի մասին։ Եվ բոլոր նրանց ում հետաքրքիր է, խնդրում եմ անպայման բաժանորդագրվեք, որովհետեւ մեր զրույցը շատ հետաքրքիր է լինելու։ Գալուս ջան, կպատմես ինչի որոշեցիր հենց Բոստոն, ինչով է Բոստոնը առանձնահատուկ, այդ քաղաքը որքանով է քեզ դուր գալիս, որովհետև դու նաև շատ գրում ես Բոստոնի մասին քո բլոգում։ Բարև Արևիկ ջան, շնորհակալ եմ, հա, այս ոնց ասեմ, ուղիղ եթեր ասեմ, թե վիդեո քոլ, հա, այսպես ասած, միանալու համար եւ ինձ ընձեռնելու այս զրույցը, որ իրականացնեմ, շատ վաղուց ես զրույց չեմ ունենում, այսպես ասած, հարցազրույցներ չեմ տալիս, բան։ Նյութեր գրում եմ, պես դու քո խոսքի մեջ ասեցիր։ Անցնենք Բոստոնից, հա, առաջին թե ինչու ես որոշեցի Բոստոն։ Նախ առաջինը անգամ չէր, որ ես գալիս էի Ամերիկա, առաջին այցս Ամերիկա եղել է 2010 թվականին, մեկ ամսով, երբ որ Ամերիկյան պետդեպարտամենտը եւ կրթության դեպարտամենտը ծրագիր էր կազմակերպել հայ լրագրողների համար, հետաքննական եւ մեկ ամսով մենք 10 հայ լրագրողներով եկանք Սիեթլ քաղաք, շատ լավ պրոգրեսիվ ծրագիր էր, շատ լավ հանդիպումներ էր տարբեր լրատվամիջոցների հետ, տարբեր մենք հանդիպեցինք նաև այդ տարվա Պուլիցերյան մրցանակակիր լրագրողների հետ, շատ հետաքրքիր անգամ մենք փոքր-ինչ հայ լրագրողներով իրանց փորձեցինք սխալ անել, որ իրանց այդ տարվա ստեղծված այդ բանը նյութը, որը վերաբերվում էր դեռևս 1945 թվականին այն ատոմային ռումբը, որ Նագասակի եւ Հիրոսիմայի վրա էր ընկել, հենց այդ գործարանի մասին էր նյութը, որ լքված է եւ շրջակա միջավայրի մեծ վնասեր անում, եւ մենք մի 3 լրագրողով իրանց ասացինք, որ ձեր նյութում նույն կադրը 3 անգամ է երևում եւ այն, որ ձեր գետի այսինքն շումը չկա, այսինքն մենք զարմանում ենք, թե ինչու այս նյութը դարձել Պուլիցերյան մրցանակակիր էլի։ Իրանք է զարմացան, որ մենք դա նկատեցինք, ինչեւ ես ասեմ, ինչ, գալով Բոստոն, նախ առաջինը այս տարածաշրջանում, այսինքն Մասաչուսեթսում ապրում էր իմ վաղեմի ընկերը, եւ ես նրան մոտ եկա այցելության, զուտ ես որպես զբոսաշրջիկ էի պետք է գայի, ուղղակի կտրվելու էին իրականությունից, որ 2017-18 թվականներին բոլորս էր հայտնի, թե ինչ էր կատարվում, չէ, 16-17, 18-ի ես արդեն ստեղ էի։ Եկա, մնացի, հետո ընթացքում ինչ-որ խնդիրներ ծագեց, այսինքն Հայաստանում, իմ մասնագիտականով, իմ հետաքննական նյութերով, եւ ես որոշեցի, որ մնամ այստեղ։ Բոստոնը նախ ասեմ, որ առաջին ու այս 3 տարվա, այսինքն առաջին անգամ, երբ որ ես Նյու Յորք եկա, այդ գիշերը, որ ես ունեցա, այսինքն դրսում սպասում էի, թե երբ պետք է, այսինքն ավտոկայանի դռները բացվեն, ավտոբուսներով ես գայի դեպի Մասաչուսեթս, այդ ամեն ինչը գիշերային Նյու Յորքյան կյանքը տեսնելով ես զարմացել էի ապրել, թե սա է Ամերիկան, որ առաջին անգամ Սիեթլում ինքը քաղաքագիրտ է, ինքը բոլորս էլ գիտենք, որ Վաշինգտոն նահանգը 2 գիգանտ այն գործարանները, որոնք համաշխարհային, Boeing-ի եւ Microsoft-ի, այնտեղ կոնե կրթված մարդիկ են։ Ես չեմ ասում Նյու Յորքում կրթված մարդիկ չեն, բայց Նյու Յորքը մի քիչ միքս է, Խառնարան իսկական։ Հետո որ եկա արդեն Մասաչուսեթս, ուղղակի չեմ ասի, որ սկզբից սիրահարվեցի։
Հետագայում ամիսներ հետո արդեն տարիներ անցավ, ես փորձեցի նմանություններ ու տարբերություններ գտնել Հայաստանի հետ։ Սկսած Բոստոնի տարածքը եւ Երևանի տարածքի, որ նույն չափում են։ Բոստոնի բնակչությունը ու Երևանի բնակչությունը նույն չափում են։ Գետերը, լճերը, արդեն իմ մասնագիտականով երրորդ մասնագիտականով փորձեցի նայել, որ նույնն է, կլիման նույնն է, որովհետեւ եթե ես Երևան եմ խոսում եւ Երևանում ասում են անձրև է գալիս, 12 ժամ հետո, չէ, 9 ժամ հետո, այսինքն մեկ տարբերությունը Երևանի Բոստոնի 9 ժամ հետո նույն կլիման ստեղ է, այսինքն անձրև է։ Շոկը ուրեմն ստեղ էլ է շոկը։ Այսինքն այդ կլիման էլ, ձյունը ուրեմն ստեղ էլ է ձյուն։ Հետաքրքիր այդ բանը։ Դե դու ինչպես ասացիր, Բոստոնը Եվրոպան է Ամերիկայի։ Իրոքը տենց է, որովհետև Բոստոնը ոչ միայն մշակութային, այլ նաև կրթական կենտրոնն է, այսինքն հիմքն է, հիմնասյունն է ամերիկյան պետության մեջ, այն որ անգլիական գաղութներ, հետո անկախության պատերազմ 1775 թվական, անկախության պատերազմ, հետո մինչև այդ արդեն եվրոպացիները, անգլիացիները փորձել էին ստեղծել, այսինքն ստեղծել էին արդեն Հարվարդի համալսարան, MIT-ին, ստեղծել էին տարբեր, չգիտեմ, եկեղեցական շինություններ էին կառուցել եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն հիմքը դարձավ հենց սա, այսինքն սկզբից հենց այդ 5 նահանգներն են, որ անկախություն ձեռք բերեցին, հետո նոր տարածվեց ամբողջ Ամերիկայի մեջ։ Բոստոնը առումով մշակութային եւ կրթական առանձնացնենք բան։ Բոստոնի, այսինքն Մասաչուսեթ, այդ բանում։ Մասաչուսեթի բնակչությունը։ Եթե մենք համեմատենք, ես չեմ ուզում վիրավորեմ, բոլորն էլ ամերիկացի, ես ինքս էլ ամերիկացի չեմ ուզում դառնալ ամերիկացի, ես հայ եմ, իմ մշակույթով, իմ սովորություններով, բայց եթե դու էլ ես ինձ ճանաչում արդեն 19 տարի, նես չի, որ ես այստեղ օրինակ եմ ասում եւ սվետաֆորը երբ որ իմս չի, այսինքն ճանապարհի միջի, ես ճանապարհ չեմ, այսինքն ես Երևանում եմ տենց եղել։ Ես այդ շնորհակալություն եւ ներողություն տենց նույնը նաեւ ես նկատում եմ, ու իմ համար դա այդ նախորդ հաղորդումը, երբ որ ես տեսա, հոգեբանի հետ, ինքը հենց այդ էր ասում, այդ մշակութային շոկի մեջ, ես մշակութային շոկը չեմ ապրել։ Եղել եմ որոշ փոքրիկ, ասես դետալային բաներ, որ ես փորձ ապրել եմ ու ինչ է, նույն ոչ թե շահագործում չասեմ, այդ բարկա, որ բառը մոռացա։ No depress, չէ։ Ասեմ, որ իրանք տարանջատում են ամերիկացի ես կամ չգիտեմ այլ ազգի ես, Խտրականությունը։ Խտրականությունը, այդ բառը, խտրականությունը ես զգացել եմ, բայց ես նույն ամերիկացուն ասել եմ, որ դու խտրականություն ես անում, բայց խտրականություն դա կլինի ազգային, ռասայական, դա կլինի մշակութային, դա կլինի, չգիտեմ, կոնկրետ տարբեր, խտրականությունը, այս երկրում դա վերածվել է դեռևս Մարտին Լյութեր Քինգի, օրերից, այսինքն 60-ական թվականներից։ Այդ նույն ամերիկացին, որը, չգիտեմ, կրթված է, ավարտած է, չգիտեմ, եւ պաշտոնյա, հարց է տալիս, իսկ դու որտեղից գիտես Մարտին Լյութեր Քինգին։ Երբ որ մարդուն բացատրում ես, որ եթե ձեր երկրում, ձեր դպրոցներում զուտ աշակերտներին սովորացնում են, այսինքն նեղ, ինչ որ աշակերտ ուզում է կենսաբանություն, ուրեմն կենսաբան։ Մեր դպրոցներում ընդհանուր համապարփակ գիտելիքներ են տվել, ու մենք նաև գիտենք ձեր պատմությունը, գիտենք ձեր հիմնադիր նախագահի անունը, գիտենք ձեր մայրաքաղաքը որն է, ձեր սահմանադրությունը, քանի հոդվածից է բան, ուսած զարմացած են անում, այսինքն իրանք են մշակույթ, այդ առումով մշակութային շոկ ապրում, կամ հայեր, որ իրոք մշակութային շոկ ապրում են ու զարմացած, օրինակ ասում են
Բա մի հատ հարևան չլիներ շփվեինք, հա։ Բա մի հատ հա կոֆեի ընկեր չլիներ շփվեինք, հա։ Մշակութային շոկը իմ համար եղել է այն, որ ես եկել եմ ու զարմացած տեսել եմ, որ օրինակ Մասաչուսեթ նահանգում թթի ծառ կա։ Այսինքն նմանություններ գտնելն է քո համար ավելի հաճելի եղել, քան հակառակը, որտեղ դու ավելին էիր սպասում, որ կամ Մասաչուսեթ նահանգում Չարլզ Գետի ափին տեսնես, որ աճում է օրինակ զարմացնում ես, որ հոնի ծառ է։ Հա, երբ որ կանգնում ես հոնը ուտում ես ու ամերիկացին զարմացած գալիս է, ինքը զարմացած նայում է, թե ինչ որ մեկը կանգնած է ծառը, ինչ որ մի 20 տարի է կա ու մեկը կանգնի այդ բերքն է ուտում, հա, ասում է այդ ինչ է ու չես իմանում ոնց թարգմանես ու միանգամից ասում ես Armenian cherry, հա, ասում ես դենակ թողի գնա հավես չունեմ սրա հետ, ես իմ բան ուտեմ, հա։ Գալուս ջան, իսկ հայկական համայնքը երևի այդ նմանությունների պատճառով է, որ հայկական համայնքը այդտեղ շատ խիտ, կուռ ու հիմնականում ես եթե չեմ սխալվում, հենց ցեղասպանությունից հետո եկած ձևավորված հայ համայնքն է, հա, ի տարբերություն Լոս Անջելեսի, որ հիմնականում նոր էմիգրանտներն են։ Հայկական համայնքը ինչքանով այդտեղ ձևավորված, ինչ կառույցներ կան, ինչքանով են իրար օգտակար լինում, ինչքանով են միասնական։ Ես ասեմ, անկեղծ ասեմ, ուրեմն նախ ամերիկյան հայկական հին համայնքը որպես այդպես ձևավորվել է հենց Մասաչուսեթ նահանգում։ Մասաչուսեթ, Նյու Ջերսի, հա, Կոնեկտիկուտ, հա, այսինքն այն նահանգներում, որ այսինքն բանը, այսինքն այս հենց այս Ատլանտյան օվկիանոսի ափի, հա, այդ նահանգներում։ Պատճառը այն եղել, որ ցեղասպանությունից հետո եւ դրանից առաջ Սուլթան Համիդի օրոք, այդ ջարդերի օրոք, մարդիկ, այսինքն հայերը Եվրոպայով հասել են այստեղ։ Բայց հետաքրքիր է, որ այդ տարիներին նաև մարդիկ ոչ միայն Մասաչուսեթ արևմտյան ափ, դա կլինի օրինակ նույն Կալիֆոռնիայի կողմերել են ասել, շատ քիչ թվով մարդիկ։ Նույն մարդիկ կան դեմքեր, որոնք ստեղծել են իրենց ամերիկյան պատմության մեջ են մտել տնտեսական պատմության մեջ, նույն Վաշինգտոն նահանգել են հասել, այսինքն Սիեթլի կողմերը եւ ստեղծել են Ամերիկայի առաջին մալմալաթի գործարանը, հա։ Ո՞վ է հայերն են արել։ Հա, հայերն են արել երկու ընկեր եւ անգամ 2010-ին մենք այդ մալմալաթի գործարան երբ որ մենք գնացինք լրագրողներով, այնտեղ պատի վրա գրված էր, որ նրանք երկու ընկեր էին, այդտեղ թուրք, այսինքն Օսմանյան կայսրությունից։ Ինչ վերաբերում է հայկական համայնքի միասնականությանը բանը։ Գիտեք ինչ, ես անկեղծ եմ ասում, շատ անկեղծ եմ ասում, երբ որ ես անցել էի շփվում եւ ավելի շատ շփվում էի բաների հետ, հա, այսինքն 90-ականներից հետո եկած հայերի հետ, հա, եւ բոլորը մի տեսակ քննադատորեն ասում էին, այդ հին հայերը, այդ լիբանանահայերը, այդ դրանք, իրանք չգիտեմ, սենց, իրանք չեն ընդունում մեզի բան։ Ես էլ ասում, մի քիչ հետ էի քաշում, չէի ուզում բանը։ Այնպես որ ստիպված շփվեցի, հա, երբ որ Հայաստանից իմ համար ասես բանով ասեմ, որ ասել էին, որ մեր լրագրող ընկերը ապրում է Մասաչուսեթում, հայրենիք թերթը, որ ամենահին թերթերից է, Հայաստան, հայկական թերթերից է Ամերիկայում եւ Սփյուռքում տպվող, եւ խմբագրին ասել էին, որ զանգահարենք, մենք իրար հետ խոսենք եւ իրանց թղթակցեմ։ Ես մի երկու հոդված գրեցի, հա, այտենց վերլուծական Սևանի անտառների մասին եւ այլն, դրանից հետո ես ուղղակի ժամանակ չունեի, հետո պանդեմիա վիճակ եկավ, բայց որոշել եմ, որ գոնե ամիսը 1-2 նյութեր տամ, որտեղ ինքը շաբաթա թերթ է, էլի։ Ես հասկացա, որ այդպես ասած հին հայեր ասվածը, հա, որոնք եկել են միջև 40-ական թվականներ եւ դրանց ժառանգները, հա, ստեղ 3 բան կա, փուլով եկած հայեր կան։
Ուրեմն ցեղասպանությունից հետո միջև 40-ականներ, հետո 40-ականի թվականից միջև 70-ականներ, այսինքն որը ավելի շատ եկել են կենտրոնական Եվրոպայի երկրներից, Ռումինիա կնի, Բուլղարիա կնի, հա, այդ Լեհաստան կնի, այսինքն հայեր, եւ հետո արդեն գալիս է 90-ականներ, որ ավելի շատ եկել են Հայաստանի հայեր։ Բայց կարծես թե այդ երեք բանը երեք խումբից, ուրեմն հին եկածները, այսինքն անցյալ դարի դարասկզբից եկածները եւ այսինքն միջև 70-ականներ եկածները իրար հետ ավելի համախմբված են, որովհետեւ ես հասկանում եմ նաեւ դրանց համախմբումը ոչ միայն եկեղեցին է, այլ ավելի շատ քաղաքական կուսակցություններ, որոնք արկա են, հա, այսինքն դա կլինի դաշնակցություն, դա կլինի հնչակներ, հա, եւ այն որ ես հետո իմացա որ հնչակները դաշնակների հետ չունեն, դաշնակները հնչակների հետ չունեն, բայց կարծում եմ որ ես ուղղակի իմ դիտարկումներով վերջին տարիներին իրանք այնքան էլ իրար հակասող ինչ-որ բաներ չեն անում, կարող է իրանք կուսակցական նեղ, չգիտեմ, հա, ինչ-որ գաղափարախոսության հետ կապված բաներ ունեն, բայց չէ, դառնով հիմա նորմալ է։ Այդքանով եմ ես շփվել եւ այնքանով եմ շփվել, որ իմանալով որ շատ հայտնի, հա, հիմնադրամներ, որոնք որ 90-ականից հետո մտել էին Հայաստան եւ հա իմ գործունեության ընթացքում իրանց հետ ես առնչություն եմ ունեցել, դրանց կենտրոնակայանները հատկապես Մասաչուսեթում են, հա, հատկապես Watertown, հատկապես իրանց գրասենյակներ, հա, Քեմբրիջ քաղաքներում, Բոստոնում, հա, դրանցից մեկը Հայաստան ծառատունքն է, այսա այն։ Այսինքն համայնքա որտեղ կան ձևավորված կառույցներ եւ աշխատում են եւ այսինքն իրենք ունեն իրենց հստակ ծրագրեր, այսինքն աշխատում են Հայաստանի հետ։ Գալուս ջան, այս ամենը շատ ինֆորմատիվ էր, շատ շնորհակալ եմ, վստահ եմ բոլորին շատ հետաքրքիր կլինի։ Կարող ենք հիմա մի քիչ խոսել ավելի այսպես տնտեսական։ Մի բան էլ ասեմ, հա, Ինչ կարող ենք Հա, չմոռանանք նաև որ զուտ եկեղեցուց եւ մշակույթից որ խոսեցինք, ուրեմն նախ առաջին ամերիկյան մայրցամաքում, հա, մայրցամաք, այսպես ասած, հյուսիսային եւ հարավային Ամերիկայիների մասում եմ։ Առաջին եկեղեցին հենց այստեղ է կառուցվել Մասաչուսեթում, այսինքն Worcester քաղաքում, որը նախկինում Worcester-ն է եղել մայրաքաղաքը բանի Մասաչուսեթը, հետո հետագայում տեղափոխվել է Բոստոն։ Եվ այն որ մեր պատմության եւ պատկերասրահի, այսինքն թանգարանի, հա, դրանից հետո ամենամեծ թանգարանը հենց գտնվում է Watertown քաղաքում, այսինքն մեր մասը հայկական է, որովհետեւ ինքը բանա դպրոցներ կան այստեղ շաբաթօրյա են, մի 3-4 շաբաթօրյա, այսինքն sense է դրված, որ յուրաքանչյուր եկեղեցին իր կից պիտի ունենա այդ շաբաթօրյա դպրոցներ, որ Հայաստանում գնում են ինչ-որ տարեր են սովորում, ինչ-որ բանաստեղծություններ, երգեր, ես իրանց հետ չեմ առնչվել, մի քանի անգամ փորձեցի ինչ-որ իրանց հետ համագործակցեմ, բայց համագործակցությունը չստացվեց, պատճառները ես մինչև օրս չեմ հասկանում ինչու, բայց ինչև է, բայց մեկը Սուրբ Ստեփանոսը, որը հենց Սուրբ Ստեփանոսին կից Watertown քաղաքում եկեղեցուն կից դպրոց է, բայց ինքը դպրոցը ոչ թե շաբաթօրյա կամ կիրակնօրյա է, ինքը ամբողջ շաբաթօրյա է, այսինքն որ գնում են այնտեղ հատուկ ամերիկյան եւ հայկական ծրագրերով փորձում են ուսանել, հա, եւ անգլերենը եւ հայերենը եւ հայոց պատմությունը եւ այսինքն դպրոց է ինքը, ոնց որ այլ ամերիկյան դպրոցներ։ Հրաշք։ Դե դրանք մեծ բաներ են, օրինակ մեր նահանգում, որը Հյուսիսային Կարոլինան է, գրեթե ոչինչ չկա, ու հայկական համայնքն էլ շատ փոքր է, իրական 10-15-20 հոգի ընդամենը։
Գալուստյան, իսկ Այստեղ 450 պաշտոնական 400-450 հազար հայ կանգնի են Մասաչուսեթ։ ահագին մանավանդ բավականին կազմակերպված են։ Գալուշյան, իսկ մի քիչ այսպես քո փորձից եմ ուզում պատմես, որովհետև ի վերջո Մասաչուսեթը ամենաթանկ նահանգներից մեկն է, չասած Բոստոնը, որ ամենաթանկ քաղաքներից մեկն է։ Ընդհանրապես, երբ որ գալիս ես այդ քաղաք եւ դու էմիգրանտ ես եւ դու լեզու լավ չգիտես, վստահ եմ ֆինանսական հսկայական միջոցներով չես գալիս, այ ինչպես այդ առաջի շրջանը ապրել, ինչպես աշխատանք գտնել, ինչպես տուն գտնել, այդ հարցերը, որոնք որ կենցաղային մակարդակով պետքա լուծել, կպատմես քո փորձի մասին, ինչպես արեղավ այդ ամեն ինչը։ Երբ որ ես եկա, ես ասացի, որպես զբոսաշրջիկ եմ եկել եւ երբ որ ես դեսպանատուն եմ մտել, ես ասել եմ, որ զբոսաշրջիկ եմ գնում եւ նրանք տեսնելով, որ իմ այցելությունները, հա, դրանից առաջ ես վերջին այցելությունս եղել էր Գերմանիա, իսկ Գերմանիայից առաջ եղել էր Շվեյցարիա, Ժնևյան կոնֆերանսին ՄԱԿ-ի կոնֆերանսին հանդիպում եւ ընդ ելույթ ունենալուց համար, արդեն որ տեսան, որ ես բան եմ, ես չեմ խաբել, հա, բայց որ ես եկա արդեն Ամերիկա դրանից հետո զուտ իմ անձի մասնագիտական հարումով զուտ ճնշումներ եղան զուտ ցանցի հետ, այսինքն Facebook-յան, այսինքն բան, ես որոշեցի, որ պիտի մնամ, հա, եւ այդ փաստերով բան ես էլ եմ ասում իմ ընկերներին շատ են օգնել, հատկապես մի 11 տարվա ընկերն է, Մերուժանը, հա, եւ նա այսինքն ես չէի կարող աշխատել, այսինքն ես չուզեցի օրենք խախտեմ, որտեղ սևով աշխատելը կարող են, այսինքն կան նահանգներ, որ սևով աշխատում են։ Եվ ես Ուղղակի որ բացատրենք, սևով աշխատելը նշանակում է, երբ որ դու աշխատելու իրավունք չունես, աշխատում ես, գումար ստանում, բայց դա որևէտեղ գրանցված չի։ Հա, եւ ես աշխատեց, հա, փորձեց, այսինքն ես դիմեցի արդեն migration, այսինքն որպես ապաստանի եւ փախստականի, դիմեցի եւ շատ արագ ստացվեց իմ մոտ, չգիտեմ ինչու, այսինքն իմ դիմելուց, այսինքն 40 օրվա ընթացքում ինձ արդեն հարցազրույց կանչեցին։ Հարցազրույցից հետո արդեն մի քանի ամիս հետո արդեն ինձ տվեցին, այսինքն աշխատելու իրավունք եւ ապրելու իրավունքը ժամանակավոր հետագայում, որ պիտի դիմեմ արդեն green card-ին, արդեն դիմես սպասում եմ։ Եվ դրանից, այսինքն ինչպես աշխատանք գտնել։ Գիտես, Ամերիկան հնարավորությունների երկիր է, այն որ կա այն թեորիան, հա, կամ այն թեզը, որ Ամերիկան երազանքների երկիր է, դու գնաք ու երազանքների հետևից եւ դու ունենաս շատ գումար, շատ, չգիտեմ, այսպես ասած, ոսկի դայակներ։ Միգուցե մարդկանց կան մարդիկ, որոնք այդ երազանքները շատ շուտ է կատարվում, կան մարդիկ, որ շատ ուշ է կատարվում։ Հիմա ես այն մարդկանց շարքում եմ, որ իմ երազանքները շատ ուշ է կատարվում, այսինքն չարչարանքի, չգիտեմ, խոչընդոտներով լի ճանապարհներ անցնելուց հետո, հա, բայց ամեն աշխատանքն էլ կա, ուղղակի Ամերիկայում չեն սիրում, այսինքն հատկապես ամերիկացիները աշխատել։ Իսկապես, այդ տպավորություն ունես։ Գիտեք, իրանք չեն սիրում, այսինքն կա աշխատանքների տարբեր բաներ, չէ, աստիճաններ, հա, իրանք սիրում են միայն գնան բարձր, հա, գոնե միջինից բարձր, այսինքն սև գործ, այսինքն դա կլինի խոհանոցային գործ, դա կլինի շինարարության մեջ ամերիկացիներ կան, որ աշխատում, բայց ամերիկացի, ես չասեցի բոլոր ամերիկացիները սիրում, կան ամերիկացիների մի ստվարզանոց, որ չեն սիրում, այսինքն գիտես օրենքները ունեն հաստեղ բանալած, որ եթե դու չես աշխատում, այսինքն unemployment, այսինքն պետությունը պարտավոր է քեզ պահել։ Իսկապես։ Եթե դու հա, դու եթե, չգիտեմ, հա, բան ես, այսինքն չես աշխատում եւ չունես այն գումարները, այսինքն այդ պետությունը քեզ անվճար այդ ապահովագրությունը բժշկական պարտավոր է տալու, որովհետեւ դու պետության քաղաքացի ես եւ բան։ Դա չի վերաբերում միգրանտներին։ Բայց միգրանտների եւ փախստականների առումով, երբ որ ուսումնասիրում ենք միջազգային օրենսդրությունը եւ միջազգային կոնվենցիաները միգրացիայի եւ փախստականների, հա, առանձին կոնվենցիաներ են դրանք միգրանտների եւ փախստականների։ Եթե պետությունը, հա, յուրաքանչյուր պետություն եւ յուրաքանչյուր երկրի քաղաքացի, երբ որ դու ընդունում ես այդ ստատուսով, այսինքն փախստական, ուրեմն պարտավոր ես, այսինքն այդ
անձին, հա, այդ անձնավորությանը փախստականի կոնվենցիայի կետերի համաձայն ապահովել այն ամենը, որը իրան հասնում է։ Այսինքն Ես ինքս փախստական եմ, այսինքն ես շատ լավ իմացել եմ, որ որոշ ինչերից ես կարող եմ օգտվել, բայց ես մտածել եմ, բայց տես, եւ մտածել եմ, որ պետք չի ես որպես բեռ ընկնեմ երկրի վրա, եթե երկիրը ինձ ընդունել է եւ տվել է ինձ աշխատանքի իրավունք, ուրեմն ես պարտավոր եմ աշխատելու եւ հոգամ իմ կարիքները։ Այս կոնվենցիայի գիտես sense է, եթե կներես, եթե դու ընդունել ես բան, ուրեմն պիտի ապահովես նախ կրթության, այսինքն որոշ, այսինքն անվճար կրթություն կա որոշ կետերով, հա, բանի ապաստանի, այսինքն, չգիտեմ, բնակարանային խնդիրները, սննդի հարցը, առողջապահության հարցը, եթե երեխաների կրթության եւ բան, այսինքն կետեր կա, որը պիտի բան անես, էլի, այսինքն դու կարաս այդ բանից օգտվել։ Ես ասեմ, ես չեմ ասում, ես գնացել եմ ջրի բնակարան եմ բանալու, ուղղակի ծրագրեր կա, որ ես դիմել եմ, այդ ծրագրով ինձ հատկացրել են ու ես որոշակի, այսինքն ամբողջական գումարի, հա, որ ինչ որ իրական արժեքն է, դրա 60%-ն եմ, հա, 80 բան։ Okay. Հա, դե Գալուջան, այսինքն դու դիմում ես եւ դու ստացար քո աշխատանքի իրավունքը մի 40 օր հետո ասեցիր, դրանից հետո արդեն կարող ես։ Ես քեզ ասեմ, իմ դեպքում շատ արագ է ստացել։ Կան Մի փոքր ուղղակի ուզում ավելի մանրամասնենք, եթե կարելի է, որովհետեւ շատ են հարցնում մարդիկ, եթե դուք ունեք դժվարություններ ձեր երկրում եւ որոշում եք դիմել քաղաքական ապաստանի, ենթադրենք, այդպեսին է ձեր իրավիճակը, ինչ պետք է անի մարդը, գալիս է եւ դիմում է եւ որն է այդ գործընթացը։ Նախ առաջինը յուրաքանչյուր ոք էլ, երբ որ իր երկրից եւ իշխանություններից բողոքում է, հա, կամ յուրաքանչյուրն էլ իրավունք ունեն գան ինչ որ մի երկիր, տեղափոխվեն փախստական կամ միգրացիայի ճանապարհով եւ փորձեն այդ երկրի իշխանությունին ապացուցեն, որ մեզ ճնշում են։ Բայց ամենակարևորը Ամերիկան եւ Եվրոպան եւ ընդհանրապես զարգացած երկրները եւ առհասարակ բոլոր երկրները նայում են փաստին։ Իհարկե։ Այսինքն X անձնավորությունը չի կարող գալ ասել, գիտես ինձ ճնշում են։ Հա, ես հավատում եմ, փաստ ցույց տուր։ Ես նշ չէ, որ ես եկել եմ ու մի անգամ ասել եմ, ինձ ճնշում են։ Ես փաստեր եմ ցույց տվել հետագայում, հա, փաստեր եմ ցույց տվել, որ ինձ եղել է դեպքեր, որոնք չեմ ասում, հա, բայց եղել է ճնշումներ, հա, իմ մասնագիտական առումով, ինձ աշխատանք չտրամադրելու առումով, դրանք շատ ճնշում են, քաղաքական, հա, այդ բաներով, որ ես լրագրող եմ եւ այլն, հա, բայց այսինքն ամենակարևորը պետք է ունենա փաստական հիմք։ Հա, փաստարկ հիմք ամենակարևորը կան նաև որոշ նահանգներում, ես չգիտեմ, այս նահանգում կա, որ կան գրասենյակներ, որոնք անվճար փաստաբաններ են բանանում, բայց կան գրասենյակներ, որը դու հարցում ես փաստաբան, որ քո գործերը, այսինքն նայի, քո գործերի զբաղվի, քո հետ միջև գնա միջև վերջ, հա։ Դա է, երկրորդ, որ ամենակարևորը, գիտես ինչ է, դու լինես օրենքը հարգող մարդ։ Հասկանում ես, երբ որ կոպիտ եմ ասում, ոստիկանական մեքենան, հա, ճանապարհային ոստիկանության, հա, այդ մեքենան քեզ կանգնեցնում է, դու արագություն չվերցնես ու փախնես։ Կանգնեցրել է, ուրեմն կանգնեցրել, ուրեմն կամ խախտում ես, կամ ինքնաշփոթվել, հա։ Նես չի, որ ոստիկանությունը կանգնեցնում է ու քեզ պիտի ձերբակալի տանի։ Կարող է քեզ կանգնեցում է, զգուշացում է, որ գիտես սխալ ես դու արել, եթե դու չես իմացել, եղել է դեպքեր, որ ես ճիշտ է, ես չեմ վարում, բայց շուտով այդ դասընթացների մեջ եմ որ կվարեմ, բայց եղել է դեպքեր, որ ընկերներից մեկին կանգնեցրել, այսինքն շրջանցումներ, որ պիտի աներ, չարեց, ինքը թեքվեց։ Ոստիկանությունը կանգնեցրեց, ասեց նոր եք էս տարածքում, ասեց չէ, երկրորդ անգամա որ գա, ասեց հա, երևի չգիտեք, հա, որ շրջանցում պիտի անես նոր մտնես այս փողոց, ասեց դե լավ գնա հաջորդ անգամ արդեն հիշի։ Ասեն մարդը զգուշացրեց գնաց, հա, ինքը բան չարեց։ Կարևորը այդ օրենքի բանը, որ
չգիտեմ, հա։ Այսինքն որ ունենաս փաստային հիմք եւ հետեւես բոլոր գործընթացներին, որոնք որ օրենքով սահմանված են, հետեւել այդ ամեն ինչին, ժամանակին եւ ուշադիր լինել, որպեսզի ամեն ինչ ճիշտ արվի։ Ժամանակի, այսինքն ճիշտ ասեցիր, հենց այդտենց պիտի արվի, երկրորդն էլ գիտես դա հեշտ ու հանգիստ չի տրվում։ Իհարկե, դա շատ բարձր է։ Էդի հեշտ ու հանգիստ չի տրվում, դա օրերի, սպասումների, առողջության, չգիտեմ, ներվերի, հա, այդ նյարդային վիճակների, ինչու՞ չէ ուժի, հա, ֆիզիկական ուժի, որ դու աշխատես, այդ ամեն ինչը, դրանք անվճար չի տրվում։ Գալուս ջան, այո, ինչքան գումար է արժենում այդ ամբողջ գործընթացը։ Դա նայած, գիտես, ես դրա համար ասի, ես թվեր չեմ նշի, բայց հարյուրավոր դոլարների մասին խոսք չի, տասնյակ հազարավոր դոլարների մասին է խոսքը, ու ես էլ եմ ասում, այն տպավորությունը, որը կա Հայաստանում, որ հա ինչ այդտեղ աշխատում եք, բան ժամը 15 կամ 20 դոլարով կամ 15 դոլարով, բայց այդ 15-20 դոլարը շատ հեշտ չի տրվում եւ 15-20 դոլարը այստեղ ճիշտ է, կարող է մեզ գումար, իրոք 8000 դրամ մեծ գումար է այսօր Հայաստանի համար, բայց Ամերիկայի համար 15 դոլար դու ես ապրում Ամերիկայում, գիտես, հա, որ գնաս, չգիտեմ։ Համար երևի սենց կասենք, ինձ թվում է 10 դոլարը ոնց որ Հայաստանում 1000 դրամ է։ Ինձ թվում է այդ համեմատությունից թվում է երևի թե տեղին է, որտեղ մոտավոր նույն բաները կարող ես առնել 10 դոլարով, ինչ 1000 դոլարով Երևան, 1000 դրամով Երևանը։ Ես քեզ ասեմ 10 դոլարով դու կարաս առնես երկու հատ պաղպաղակ ստեղ։ Նորմալ սենց ավելի պաղպաղակ, հա, պաղպաղակ, որը, չգիտեմ, հա, մեջը մի 60 մոտավորապես 60 գրամ է, հա, ունցով եմ ես ասում, 60 գրամ է, հա, եւ անիչա, հələ 10 դոլարով չէ, պիտի 12 դոլար տաս, որ այդ երկու հատը առնես, հա, 6 դոլար։ Համար ճիշտ է, որտեղ եթե մի հատ էլ հասկանում ես, հա, դա է։ Այսինքն ուզում եմ ամփոփենք, որ մարդիկ էլ իմանան, որ եթե որոշում եք այդ քայլին դիմել, ապա պետքա պատրաստ լինեք, որ ինքը բավականին երկար գործընթաց է, ավարտը հայտնի չի ու գումարի հետ է շատ կախված, այնպես որ պետք է անպայման շատ վստահ լինել ու ունենալ այդ հիմքերը։ Գալուս ջան, ես երբ որ ստացար աշխատանքի իրավունք, ապրելու իրավունքը, ինչպես եղավ քո աշխատանք գտնելը, ինչով որոշեցիր զբաղվել եւ ընդհանրապես ինչպես քո կյանքը այդպես ունի մեջ գցեցիր։ Գիտես, իմ մասնագիտությունները դու էլ գիտես, որ 3-ն են, հա, բայց ես այստեղ, հա, երբ որ գիտակցեցի արդեն որ պիտի մնամ, գիտես յուրաքանչյուր գործել դու պատրաստ ես։ Ես չեմ աշխատել եմ, չգիտեմ, հա, ամերիկյան, այսինքն կոմպանիայում էլ հետո շինարարությունում, հա, չգիտեմ, այսինքն տարբեր աշխատանքներ, հա, որը ինչ որ դու բան ես անում, այսինքն այստեղ ընդհանրապես յուրաքանչյուր տեղ էլ աշխատանքը ամոթ չի։ Ամոթ է, երբ որ դու կարողանում ապրես, ամոթ է, երբ որ դու գիտակից մարդ ես, ուժը տեղն է եւ սոված ես եւ սպասում ես, որ ինչ-որ կողից օգնեն։ Ես Ամերիկայում նաև իմ այդ 3 մասնագիտություններին, հա, ավելացրեցի այլ մասնագիտություններ, հա, շինարարություն, խոհարարություն, ինչու՞ չէ նաև ընթացքում ես իմ մեջ ուսուցանեցի, սենց, բայց եթե սենց գլոբալ, այսպես բանով վերցնենք, հա, մեծ հաշվով վերցնենք, իմ 3 մասնագիտություններս էլ քիչ ու միջ, այսպես ասած, օգտագործում եմ այդտեղ, հա, լրագրությունն էլ, որ մեկ-մեկ նյութեր եմ տալիս հայկական թերթին, ֆոտոներ եւ այդ բնապահպանական բաներն էլ, հա, գիտելիքներն էլ, բավական դեմի 2 անգամ ա եղել նման, դե կնես չի որ
Միշտ այդ գործը կա։ Ես էլ եմ ասում, Ամերիկան հնարավորությունների երկիր է, երբ որ այն գաղափարները, որ դու ունենում ես մանկուց, երբ որ չես կարողանում քո ծագման երկրում, այսպես ասած, իմ դեպքում Հայաստանում իրականացնել, կարող ես իրականացնել Ամերիկայում։ Ամերիկացի ժողովուրդ չասեմ, բայց տեղի հասարակությունը, այսինքն ես Մասաչուսեթի բանով, իրենք շատ շնորհակալ մարդիկ են, հատկապես ամերիկյան, այդ բանը, ամերիկացի, աֆրոամերիկացի լինի, իսպանական, եվրոպական, այսինքն ծագումով ամերիկացի լինեն, իրենք շատ շնորհակալ մարդիկ են, իրանց մոտ գերակշռը, իրանց լեքսիկոն նորի շնորհակալություն եւ ներողություն բառերն, Thank you, I'm sorry, այդ այն որ լեզվի այդ խնդիրը, որ ես 0 անգլերենով ես եկել եմ, եւ այն որ չի կարողանում, միջև թղթերի լինելը, բան, հետո աշխատանք, հետո ամեն ինչ sense աշխատանք, եւ գալիս է մի բան արդեն դու հանդարտում ես, որ պետք է գնաս դպրոց, հետո պանդեմիա, որոշ չափով շփվում եմ անգլերեն, ռուսով բան եւ այնց հետաքրքիր է, երբ որ երեկվա հաղորդումը նայում էի, այդ կինը այդ հոգեբանն ես եմ մարդկանցից եմ, որ ինձ լեզուն շատ ուշ է տրվում։ Ես էլ եմ այդ մարդկանց, որ լեզուն ինձ ուշ է տրվում, այսինքն ուշ է հիմք դրվում, իմ մեջ լեզուն։ Միգուցե լեզուն գիտես հիմք դրվել է բան չի, սովորել է չի, դու պիտի շփվես։ Ծխալ, չգիտեմ, ես մեկ ու իմ մոտ մի բան է, որը ես սկզբից նախ բան եմ անում, հայերենով կազմում եմ մտքիս մեջ այդ նախադասությունը, բառերը դնում եմ իրար։ Ճիշտ կնի, սխալ կնի, հոդաբաş կնի, չգիտեմ, անհոդաբաş կնի, այդ բանը ես չեմ մտածում ասում եմ։ Բայց այն չի, որը օրինակ եմ ասում, եվրոպական շատ երկրներում, օրինակ Գերմանիայում, եթե դու իրանց լեզուն, գերմաներենը սխալ խոսես, ուղղակի իրանց թարս կնայեն քեզ։ Իսկապես։ Այնպես որ խնդիր չկա, եթե դու ուզում ես անգլերեն խոսի, ոնց ուզում ես, միայն խոսի։ Իսկ Ամերիկայում, երբ որ դու իրանց ասում ես, խանութում ասում ես կներեք, ես անգլերեն լավ չգիտեմ, ու ինչ-որ բառեր ես ասում, ինքը մի անգամից ասում է, դու շատ լավ խոսում ես, ինքը քեզի բան անում, ոգևորում։ Ինքը ասում է, դու շատ լավ խոսում ես, ասում է, կարևորը ես հասկացա։ Իհարկե։ Հասկանում ես, ինքը քեզ ոգևորում է, որ դու չընկճվես, էլի դու շարունակես, էլի մի օր դու ճիշտը կխոսաս, սխալ ես խոսում այսօր, Դա եւ ես էլ եմ ասում, հիմա եթե ես այս բանը միտքս ասեմ, շատերը կասեն, ահա գնաց ինքը տեղավորվել է, մեզ էլ բան անում։ Ես իրոք եմ ասում, մեր երկիրը կլինի, թե ինչ-որ ուրիշ երկիր կլինի, այնքան լավ թող լինի, որ մենք չմտածենք, որ գնանք ինչ-որ մի տեղ, լինենք մի կարգավիճակում, ինչ-որ դասային առումով, կարգավիճական դասային ցածր դիրքում ունենք, հետո զրոյից սկսենք, այնքան բարդ ու վատ բան է, երբ որ դու քո ստեղծածը մի տեղ փլուզում ես, հետո անցնում ես A կետից B կետ ու B կետում էլի սարքում ես, հետո B կետից փորձում ես գնաս C կետ, այլու հասկանում ես, ու ամբողջ կյանքդ անցնում է ինչ-որ այդ ճանապարհների ու ճամպրոկային վիճակների վրա։ Ու ես այն մարդկանցից էի, որը տարիներ, 2009-2011 աշխատելով այդ միջազգային մի ծրագրերից մեկում որպես մամուլի պատասխանատու, որը միգրացիային ու թրաֆիքինգին էր վերաբերում, ես ամեն ինչը գիտեի, ես այդ ամեն ինչի գիտակցված էի, ես մշակել էի ինչ-որ չգիտեմ, գրքույկներ, տեքստեր եւ տպագրվել էր եւ բաժանվել էր թե օդանավակայաններում, թե ավտոկայաններում, թե տարբեր գրասենյակներում, այսինքն ես ստեղծեցի ճամպրոկ լրագրողական մրցանակ, այսինքն այդ ամբողջ ինֆորմացիան ես գիտեի, բայց տարիներ հետո ես չգիտեի, որ ես բռնելու եմ այս ճանապարհը։ Երևի դա էլ էր բան, որ ես ավելի իմ մոտ թեթև անցա, որտեղ ես ինֆորմացիայի կրողն եմ եղել, թեթև անցա, որտեղ ես իմացել եմ, որ միգրանտը այն չի, որ ինքը գնաց այս երկիր, ինքը պիտի թագավորի պես ապրի։ Չէ, ինքը շատ բարդ ճանապարհ է անցնում, դրա համար ես շատ թեթև եմ տարել, դրա համար կողես, որ ինձ նայում են ասում են դու ինչ թեթև ես տանում, բան, հետո մեկ-մեկ որ արդեն թեթևություն, հետո մի մոմենտ արդեն անհանգստանում
Հետո ասում են, բայց դու ինչքան ասում անհանգիստ ես կամ ինչքան բան Կարևոր իհարկե ճիշտ դիրքորոշում ունենալ նովոստալիներ, որ դու գնում ես միտեղ, որտեղ քեզ դժվարություններ են սպասում, բայց որոնք հաղթահարելի են իհարկե։ Կարուկ ջան, չգիտեմ, իհարկե այն ինչ որ դու արել ես, այդ մեծ կամքա պահանջում, մեծ ուժա պահանջում եւ իրականում շատ դժվար ճանապարհ է ու այդպես կողքից կարա հեշտ թվա, բայց դա շատ դժվար ճանապարհ է։ Ու ուզում եմ ասել, այնա բոլոր նրանք ովքեր որ ուզում են այդպես անել, ինչ խորհուրդ կտաս իրենց, քո այդ ամբողջ փորձից ելնելով, որը կլինեն քո խորհուրդը, որը կտաս իրենց։ Առաջինը պետք է իրանք այն երկիր, որոնք որ գիտեմ, հա, X երկիր, որ իրանք որոշում են գնան, նախ առաջինը պետք է որոշ չափով գոնե իրանք հետաքրքրող օրենսդրությանը մի քիչ ծանոթանան, հա։ Դա կլինի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, դա կլինի Կանադա, դա կլինի եվրոպական ինչ-որ երկիր, դա կլինի Ռուսաստան, այսինքն ներքին օրենսդրությունը, որը իրանց կա առնչվում, ես չեմ ասում դնեն ամբողջ օրենսդրությունները ուսումնասիրեն, այսինքն իրանք գիտեն, որ գնում են միգրանտ, հա, միգրացիայի մասին օրենսդրությունը ուսումնասիրեն կամ փախստականների մասին կամ կրթության, առաջնային կամ առողջապահության, որ իրանք հասկանան, որ գնում են ընդդեմ օրենքով սահմանված իրանց կարգավիճակով ինչ է իրանց հասնում, դա մեկ։ Երկրորդը տվյալ երկրի լեզուն, հա, հիմա ինձ կասեն մարդը խորհուրդ է տալիս, բայց ինքը առանց լեզվի է գնացել։ Այո, ես Բայց քո համար դա լրացուցիչ դժվարություն է առաջացրել, չէ՞, եթե իմաներ կսովորեիր։ Հա, երկրորդը ես ասի, ես որպես փոսաշրջիկ եմ եկել, ես չգիտեի որ բան։ Երրորդ կարևորը դա, այսինքն օրենսդրություն, փոքր-ինչ լեզու եւ պատրաստ լինեն, այսինքն հոգեպես պատրաստ լինեն։ Հենց այնց իրանք չասեն, որ Ամերիկայա մենք գնում ենք ու դոլարները ծառերի վրա։ Իրոք եմ ասում, եթե ես իմանամ այտենց է, ես դոլար կցանեմ ու 99%-ն այդ բերքի կուղարկեմ։ Այդ դոլարի բերքի 99%-ն կուղարկեմ այն մարդկանց, ովքեր կարիք ունեն, չէ։ Ես էլ եմ ասում, երազանքների երկիր ասվածը դա ուղղակի միֆ եմ կամ բանը։ Դա ծագել է այն բանի համար, որը Լաս Վեգասը կառուցվել այն ժամանակ, այսինքն երկնաքերեր են կառուցվել, այսինքն մրցակցությունն է գնացել խորհրդային միության, այսինքն ծառը պատերազմի տարիներին, այսինքն մարդիկ, այսինքն երկրներ, երկու երկրներ մրցակցել են իրանց տնտեսությամբ, իրանց ճարտարապետության, իրանց կինոարտադրության, իրանց մշակույթի, իրանց երաժշտության, այսինքն այտենց այդ երազանքների երկիր է։ Միգուցե Ամերիկա, ես չեմ ասում ամերիկացիների համար խորհրդային միությունն է երազանքների երկիր համարվել, բայց չէ։ Այսինքն այն բացը, որ ինքը Ամերիկան է ցույց տվել, այսինքն խորհրդային, հա, հասարակարգի համար դա փակ է եղել։ Դրա համար խորհրդային հասարակարգի համար ուզում ես ասել, թե Ամերիկան, որ իմիջը ստեղծվել է, որ այդպես ինչ-որ ամեն ինչ լավ հրաշալի է, դա ավելի շատ այդպես իմիջ է, իրականությունը մի փոքր այլ է։ Ես չեմ ասում, որ ինքը հզորագույն երկիր է, ինքը միտեղ ասող երկրներից մեկն է, ինքը ամենաառաջին, այսինքն հարցեր լուծող երկրներից մեկը, հա, աշխարհում, բայց էլ եմ ասում, կան բաց տեղեր, որոնք որ իմ համար դա անընդունելի չասեմ, ոնց ասեմ, օրինակ ընտանիքի գաղափարը այստեղ մի քիչ բան։ Չէ, կան ամերիկացիներ, կան նահանգներ, որոնք իրոք ոնց որ մեր երկրների գյուղերն են, այնց էլ ստեղ են, հա, մարդիկ ապրում են, կարող է իրանց կներես էլի վեճն էլ չի, թե ինչա կատարում օրինակ Վաշինգտոն DC-ում Սպիտակ տանը կամ կոնգրեսում կամ կապիտոլիում, հա, կապիտոլիում։ Դե ամեն նահանգ ոնց որ մի առանձին երկիր լինի։ Հա, այդ առումով հա, կարևորը որ ամերիկյան հասարակությունը նաև քաղաքականացված չի։ Իրա հետ վեճը չի, թե կոնգրեսը ինչ ընդունեց, ինչ արեց, ինչ չարեց, հայերը ավելի քաղաքականացված են, հայերը ավելի են օրենքներին ու
Սենատի թե Թրամփ ինչ ասես, դե բան մեկ էլ ինձ զանգում է, իմացար Թրամփ ինչ ասեց։ Այդ ցավը տանեմ, ինչ ասեց, պետք է ինչ ասել։ Իսկ այդպիսի բան շատ այդպես ինչ-որ բացառիկ բան պիտի լինի, որ մարդիկ նստեն քննարկեն։ Գալուս ջան, շատ շնորհակալ եմ, շատ ինձ թվում է Ես շատ էլ եմ քեզ հետաքրքիր շատ։ ստացվեց։ Բոլոր նրանց, ովքեր որ հետաքրքրվում են թե Գալուստը ինչ է գրում, ես իր բլոգի հասցենք թողնեմ անպայման ուրեմն նկարագրության բաժնում, այնպես որ կարող եք կարդալ եւ ավելի ծանոթանալ։ Եթե հարցեր կան, մեկնաբանություններ կան, խնդրում եմ անպայման գրեք, ես ու Գալուստը կհետևենք, կփորձենք պատասխանել ու շատ շնորհակալ եմ Գալուստ ջան, շատ հուսամ բոլորին հետաքրքիր էր ու քո ուղին էլ շատ հետաքրքիր է, այնպես որ վստահ եմ բոլորին շատ հետաքրքիր կլինի ու գուցե հարցերը լինեն, անպայման գրեք, կփորձենք պատասխանել։ Շնորհակալ եմ շատ։ Շատ շնորհակալ եմ ել եմ ասում եւ շնորհակալ եմ նաեւ որ իմ բլոգն ես, հա, գովազդում։ Ես նոր հա մտքիս եկավ, ճիշտ է, ես մի քիչ ներկայացնում էի Բոստոնի կյանքը, այսինքն ես ես 1-2 շաբաթ աշխատում եմ ամերիկյան մրցամիքի առաջին մետրոյի, հա, մասով նյութ գրեմ, որովհետեւ այդ կադրերը պիտի ցույց տամ բան նաեւ այդ տեսանյութում։ Նաև կանդրադառնամ միգրացիային, որովհետև վաղուց էլ միգրացիայի մասով նյութ չեմ գրել եւ բլոգում ավելի sense get ar get, այսինքն կարևոր կետեր կնշեմ։ Միգուցե ես իմ ես հարցազրույցի ընթացքում որոշ կետեր բաց թողեցի, բայց քանի որ կա հատուկ հա օրենսդրական ինչ-որ բաներ, կետեր, ես դրան sense կառանձնանամ, ինքը ավելի շատ ինֆորմատիվ, այսինքն բլոգային նյութ կնի, եթե հետո հետևորդները կուզեն կնայեն։ Վստահ եմ հետաքրքիր կլինի, այնպես որ հուսով եմ որ հյուրընկալվեք Բոստոնում։ Ահա։ Հա, ես էլ ես չեմ եղել կփորձեմ այս 3 տարվա իմ այն բաները, գիտելիքները, ինչ որ Բոստոնի մասին բան անեմ։ Եվ մի ֆրազա էլ ասեմ ու անջատեմ, դու կարես էդի բան անես, հա, օգտագործես կամ չօգտագործես։ Այնքան հետաքրքիր է, երբ որ մեկ հա այն ժամանակ էլ Uber էի նստում, դե ամերիկացի էր բան, դե հարցնում են, սիրում են խոսալ, չէ՞ որտեղից ես բան, ինչքան որ կարողանում են խոսալ, կամ ինչ որ տեղով անցնում ենք, ասում են, գիտեք, որ ստեղ ինչ որ բան է եղել, կամ սպառում sense նայում, ասում է, դու քանի տարի այստեղ ես ապրում, ասում եմ 2.5 տարի, ասում է դու գիտես այս քաղաքի պատմությունը, հասկանում ես, Դե քո լրագրողական այդ պրպրտումներն ա որ էլի փոտրում ես գտնում ու ինձ թվում է շատ լավ գիտես։ Չէ, ես հենց այդ պատրաստվածության մասին եմ։ Երբ որ մարդիկ այսի որոշել են գան միգրանտ, հա, որպես հաստատվեն այստեղ, նաև այդ առումով պիտի մի քիչ հետաքրքրասեր լինեն, որ հասկանան, այսինքն պատմությունն էլ իմանան, որտեղ միգրանտ լինելուց բացի, երբ որ երկիրը տեսակ ես կարգավիճակ, ապաստանի իրավունք ապահստական, դրանից հետո արդեն գործընթացներ կա, green card, հետո գալիս է քաղաքացիություն, հա, իսկ քաղաքացիության մեջ, այսինքն այդ ստանալու եւ արարողակարգի հա այդ բան, այսինքն այդ քննությունը, հա, կամ այդ դատավարությունը, որ լինում է դու բան ես անում, այսինքն կան շատ հարցեր, որոնք վերաբերում են ամերիկյան պատմությանը, աշխարհագրությանը, ինչու՞ չէ նաև միգուցե կենսաբազմազանության, այսինքն դու այդ ամեն ինչը պիտի ֆիքսես, նաև այդ քո համար ֆիքսես, որ դու նաև կարող անգնես մի շրջապատ, հա, Օ դու ասես որ այո ես գիտեմ դու չգիտեմ որ քաղաքից ես X քաղաքից եմ դու Z քաղաքից ես դու ասես բայց դա գիտես sense բան կա գիտես դու արդեն շփումը եւ հետո ընկերական շրջապատը տես ավելի այդ է կյանքի իմաստը հա որ գիտելիքներ ունենաս ոչ թե միապաղաղ ապրես ու ասես վայ ես եկա այս աշխարհ հետո վայ հաջողություն ես գնացի Դե լավ, հաջողություն ես գնացի։ Շատ Գալուստ ջան, շատ շնորհակալ եմ ու հուսամ բոլորին հետաքրքիր կլինի, այնպես որ թողեք մեկնաբանությունները կպատասխանենք եւ բաժանորդագրվեք, կհանդիպենք մյուս շաբաթ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Հաջողություն։